Անահիտ Բախշյանը տեղեկություն հրապարակեց, որ թիվ 12 ընտրա տարածքում ԲՀԿ-ն ընտրակաշարք է բաժանում 13,000 դրամ, ՀՀԿ-ն 8,000 դրամ։ Դա բացարձակ կեղծիք է, իրականության չի համապատասխանում։ Ուրիշ դրամանություն չեմ ուզում անել, բացարձակ կեղծիք է եւ չի կարելի այդպիսի բաներ ասել։ Ես չգիտեմ նրա ձեռքին ինչ կա, նա եթե ու գտնում է, որ ինքը ճիշտ է, թող դեմի պատկան մարմինների, դա բացարձակ կեղծիք է։ Իսկ այսօր իրավապահ մարմինները կարող են իրենց ընձեռված օրենքի ուժը հարցրել։ Դուք ուզում եք, որ ես խոսեմ իրավապահ մարմինների փոխարեն։ Չէ, ձեր կարծիքն է։ Ես ասեցի, դա բացարձակ կեղծիք է։